ist Zeit անօրինական ատեղիունենում, ծայրի ծայր։ Այս դատավորին նշանակել են ընդեղ մենակ մի ֆունկցիա կատարելու համար, որպիսի կալանքի որոշումը երկարաձգի, այսինքն Գրիգորի Խաչատրյան կալանքի տակ պահելու հետ կապված որոշումը երկարաձգի, հիմա էլ բոլոր իրավունքները խախտելով առանց պաշտպանի հենց հիմա դահլիճում նիստակում։ Դրամային կարճ խոսում, ոչ մի օրինականության հետ կապված որևէ հանգամանք չկա, չկա Հայաստանի Հանրապետությունում մի հատ պրոցես, որ այսքան անօրինականություն կմովա փորձում սկսի ինչ-որ, որ Գրիգորյան Արամ դատավոր կոչեցյալը։ Ծայրից ծայր անօրինականություն ա, հերթ հասարակ բան ասեմ, մի տարի այս քրեական դատավորության օրենսգիրքը ուժի մեջ ա, քննարկում են խափանման միջոցի հարցերը, մի քանի հարց քննարկելուց հետո ինքնաբացարկ, այսինքն դի որոշվի դատավորը պատշաճ դատավորը, այս գործը ինքը պիտի քննի թե չէ, կարճման միջնորդություն կա թե չէ, հենց հիմա ամեն ինչ անում ա, որպեսզի խափանման միջոցի հարց քննարկի, որովհետև իր կարծիքով ժամկետով սահմանափակված ա, այդ ժամկետն էլ գոյություն չունի։ Ծայրից ծայր անօրինական պրոցես, ընդմիջում էր մեզ, տեսեք անօրինականություն ընդեղ ա, մենք ասում ենք 4 օր դատական նիստերի ընթացքում ժամերով նիստեր ա տևե, մեզ կարի չտվեք, որ ձեր գործողությունները ամեն մեկը ներկայացնենք, մեզ տալիս են 30 րոպե ժամանակ, որպիսի մենք գնանք ծանոթանանք այդ կրիչի հետ, որը որ չեն տրամադրում, ու մեզ ուղարկել էին բանկ, որպեսզի պետտուրքի վճարում կատարենք։ Կրիչները միջև հիմա չեն տվել։ Վճարումը կատարել ենք, հիմա գնում ենք, փորձում ենք։ Անօրինականությունը կանխելու համար էիք ուղիղ եթեր մտել։ Այո, որովհետև ծայրից ծայր անօրինական պրոցես է ամեն ինչ։ 168 ՏՄ-ի հարգելի հետևողներ, ուղիղ հեռարձակում ենք իրականացնում։